Բարևիս Էլինան եմ, դու գտնվում ես իմ ալիքում, մինչև վիդեոին անցնելը անպայման մտի հետևի իմ Instagram-ի էջին, լինքը կգտնես ներքևում, անունը Էլին Մարտիրոսյանն է։ Այսօր նկարում եմ մի հատ վիդեո, որի միտքը լրիվ պատահական է եկել, բայց ինձ թվում է ձեզ կհետաքրքրի, ոնց հասկացաք այսօր էլի անելու ենք փորձարկում, բայց մի փոքր ուրիշ ֆորմայի։ Այս անգամ վերցրել եմ բոլոր ֆիրմաների, որոնք որ տեսել եմ, կիտրոնի համով սառը թեյերը ու իրար հետ այսօր կպատրաստենք, կփորձեմ ես ավերիչից բոլորը ու ձեզ կասեմ, թե որն է իրենցից ամենալավը, ըստ իմ կարծիքի իհարկե։ Բայց էլի ուզում եմ ասեմ, որ այս վիդեոն ընդհանրապես գովազդ չի, ինձ ոչ մեկ չի վարձատրել, ցավոք սրտի։ Մի խոսքով լավ եկեք սկսենք։ Ինձ թվում է հիմա մենք բոլորը կպատրաստենք։ Լավ հետո սկսենք մեր փորձարկումը, իհարկե փորձենք չխառնել, թե որն է։ Առաջին հերթին պատրաստում ենք այս Royal-ի ice tea-ն, այստեղ մի հատ էլ ունենք Royal, ուղղակի ինքը բուր տարբերակն է, սա սովորականն է։ Ճիշտ ասած, ես երբեք որևիցե այստեղից ոչ մի ֆիրմայի կիտրոնի համով սառը թեյ չեմ փորձել ու իմ համար նորություն էր։ Հոտը լավն է, դեռ։ Իհարկե սառը թեյեր շատ եմ խմել, սիրում եմ, բայց չեմ փորձել այս կոնկրետ այս համը, փորձել եմ դեղցի, չգիտեմ, բոլոր փորձել եմ բացի կիտրոնից։ Հաջորդը եկեք բուն փորձենք, իմիջիալոց ես ծնում եմ, որ չխառնենք մենք, թե որն է։ Սրա գույնը իմիջիալոց ավելի բարձր ու հոտը ավելի շատ է, բայց ինչ-որ սպեցիֆիկ հոտ ունի, դե բնականաբար չէր կարելի իսկական լինել, բայց դե։ Հաջորդը կաֆային է, ես կաֆայի պրոդուկտները այդքան էլ չեմ հավանում, հիմնական սուրճերը, բայց այսօր կտեսնենք։ Հիմնական բոլորը նույն հոտը ունեն, բայց այս մեկի հոտը ոնց որ ավելի լավն էր կամ վատը, չգիտեմ ինչ հասկացա։ Եվ վերջինը այդ մակթին է, մակի բաներից ես սիրում եմ, բայց իրենց սառը թեյերից երբեք չեմ փորձել, դրա համար հիմա կլացնենք։ Սրա հոտը ամենավատն էր երևի այսքանից ու ընդհանրապես տենց կիտրոնի հոտ չէր գալիս ու գույնորով էր տարբերակվում։ Իմիջիալոց այստեղ կարծա որ ինքը տաքի համար դրա համար ես մտածում եմ իրեն չվերցնել, բայց այստեղ կա նաև որ ինքը սառույցով ավելի լավ է լինում, դրա համար ես իրեն որոշեցի ամեն դեպքում փորձենք։ Եվ արդեն ունենք այստեղ մեր բոլոր թեյերը, սա գույնը խնդրում եմ մի հատ տեսեք, սա երկրորդն է, իրենք գույներով բավականին նման էին ու այս մեկը ամենամուքն էր, հիմա կփորձենք տեսնենք որն է լավը։ Մենք այս բոլորին կավելացնեմ սառույցն բաշխը իրենք կպատրաստենք ու կսկսենք փորձարկում։ Ամենամուքը, մուք փոշին երևում էր սա, բայց ոնց տեսնում եք ամենամուքը այս մեկն է, չգիտեմ ինքը ինչ է այդքան մուք, դե սրանք էլ արդեն սովորական, եթե գույնը բաց է լինում, իր համը շատ թեթևակի է լինում, հիմնականում ջրային համ է ունենում, իսկ եթե խիտ է լինում, ուրեմն իր համը շատ է։ Իհարկե հաստատ չեն կարող ասել, դրա համար հիմա կփորձենք ու կտեսնենք։ Վերջին շտրիխները մնաց ավելացում եմ սառույցը, որովհետև սառը թեյի առանց սառույցի ընդհանրապես սառը թեյ չի եւ վերջ։ Ինձ թվում է մի փոքր կսպասենք, որպեսզի սառույցը հալվի, նոր կփորձենք, որովհետև երբ որ տաք է լինում, ինքը այդքան էլ իր համը չէ զգում, համար չի լինում։
Արդեն ինձ թվում է բավականաչափ սառել են ու կարող ենք փորձել, եկել է ամենապատասխանատու պահը։ Ես մոտավորապես իրենց համը պատկերացնում եմ, որովհետև հիմնական բոլոր սառաթեյերը իրենց համը այդքան չունեն, հույս ունեմ, որ մի փոքր թթվաշություն ունենալու։ Իմ միջայլոց միջով փորձելը ուզում եմ ասեմ, որ եթե կուզեք կամ ձեզ ֆորմատը հետաքրքիր է, մենք կարող ենք բացի կիտրոնից նաև փորձել մյուս համերը։ Ես ինքս թթվաշի սիրահար եմ եւ կիտրոնը ինձ ամենահետաքրքիրն է, բայց եթե հետաքրքրում է կարող եք գրել, կփորձենք դեղցի, մի խոսքով այնտեղ լիքը համեր կա, եթե հետաքրքրում է անպայման կնկարեմ։ Եկեք սկսենք սրանից։ Այս մեկը Royal Armenia-ի սովորական ice tea-ն է։ Եկեք փորձենք։ Անտանելի քաղցր է։ Այս թեյերի հիմնականում չեմ սիրում, որովհետև շատ քաղցր են լինում։ Կիտրոնի համ շատ աննշան էր, երևի թե 3%, մնացածը հիմնականում ամբողջը շաքարի համ էր։ Վատը այնա, որ մի անգամից երբ որ դու խմում ես, հենց առաջինը այդ շաքարի համն ես զգում, ու ոնց որ ուղակի հենց շաքարաջուր խմես, չգիտեմ, ինձ այդքան էլ չեկավ, այս մեկը երևի թե կգնահատենք 10-ից 2։ Անցնենք մյուսին, որը էլի Royal Armenia-ին է, ուղղակի այս մեկը բու տարբերակն է, գույնով ավելի ոնց որ բացական են մեկը, բայց եկեք հիմա փորձենք։ Դե այս մեկն էլ ունի քաղցրություն, բնականաբար որովհետև բոլորը այդպիսին են, բայց իր մեջ կիտրոնի համը մի փոքր ավելի շատ է ոնց որ։ Ամենայն դեպս այս մեկը ավելի հաճելի է, քան այն մեկը, որովհետև այն մեկը շատ քաղցր է։ Այս մեկն էլ է շատ քաղցր, ուղղակի համը մի քիչ գոնե ավելի շատ է։ Այս մեկը եկեք գնահատենք 10-ից 4։ Հաջորդը Կաֆա ֆիրմայինն է։ Չգիտեմ, կաֆան քանի որ չեմ սիրում, մեծ հույսեր չունեմ, բայց կարող է լրիվ ուրիշ կարծիք լինի, հենց որ եկեք փորձենք։ Ինչքան էլ որ տարօրինակ է, այս ֆիրմայինը ինձ ավելի շատ դուր եկավ, քան Royal-ը, որովհետև ես հիմնականում նրա սիրահարն եմ, բայց իր մեջ քաղցրը այդքան էլ չի զգացվում, իր համը մի քիչ սպეციფიկ է, այդքան էլ կիտրոնի չի, բայց ամենայն դեպս լավն է։ Ինչ որ հետաքրքիր համ ունի, դրա համար երևի թե իրեն կգնահատենք 10-ից 6, ոնց որ 2-2 բարձրանալով գալիս ենք։ Եվ վերջինը այդ մակթինը, որը որ ամենագույնով փոշին իր ամենամուքն էր, բայց ինքը հիմա պատրաստի վիճակում ավելի բաց է։ Ամենայն դեպս եկեք փորձենք։ Ինքը քաղցր չի, դառն է հակառակը ու կարող եմ ասել ինչի ենթադրում եմ, որ իրան ավելի շատ խմում են տաք վիճակում, եռացրած տաք թեյ, քան սառը, որովհետև ինքը տաք թեյի համ ունի, անգամ սառեցրած վիճակում ինքը տեսակ sense դառը համ ունի, ոնց որ այն որ տաք թեյը սառում է, ոնց որ դրա համը լինի։ Չէ, ավելի շատ ես իրեն կնախընտրեմ տաք վիճակում ինքը լավ սովորական լիմոնի թեյ կլինի։ Դրա համար իրեն երևի թե կգնահատենք 10-ից 4 էլի։ Մի խոսքով այսօր մեր մոտ հաղթում է փաստորեն Կաֆան ֆիրման, որը որ ես ամենակիչն էի սպասում, քանի որ ինչպես սկզբում նշեցի, Կաֆան այդքան չեմ սիրում։ Ինչքան էլ որ տարօրինական մեր մոտ հաղթում է, ինքը վերջնական համոզվեցինք, որ Royal Armenia-ի բաները շատ քաղցր են, ու սա հակագովաց չի, ես ուղղակի քաղցրի սիրահար չեմ, դրա համար ես կնախընտրեմ Կաֆան։ Իհարկե, այս ամեն ինչը հաստատ չի, որովհետև սա ընդհանրապես իմ կարծիքն է, բայց կարող եք դուք էլ փորձել ու կոմենտներում գրել ձեր կարծիքը, թե որը ինչքան կգնահատեք։ Ես մեծ հաճույքով կկարդամ, ինչ շատ հետաքրքիր է։ Դե իսկ այսօրվա համար պատրաստել էի այսքանը, ուզում եմ հավանեցիք, չմոռանաք վիդեոն պահել լայքերով, բաժանորդագրություններով, հետևել իմ Instagram-ի էջին, անունը Էլին Մարտիրոսյանն է, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, պակա։